Բարև ձեզ, սարգելի ֆուտբոլասերներ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան հետապնդել առաջատարին 4 միավոր է տարբերությունը, այս թիմի մեջ Զավեն Հովանիսյանը, նրան օգնելու են Ատոմ Սևգուլյանն ու Խաչատուր Հովանիսյանը, 4-րդ պաշտոնյան Սարգիս Խաչատրյանն է անդարկում է առաջ, Ավանեսյան անցավ Սանա Գոմեշին, փոխանցում էլ կատարում, Մոնրոյի Արարատը կփորձի ինչ-որ բան կառուցել, Ֆիլիպով, կենտրոնով շարժվում է առաջ Արտյոմ Ֆիլիպովը, Ավետիսյանին շատ լավ գտավ, հիմա լավ տարբերակ ունի Նոան, փոխանցում արվացել է պետք, Ալեշանդրը ևս մեկ փոխանցում հետևեց, բայց Պետրոս Ավետիսյանը ևս մեկ փոխանցում, վտանգավոր էր, սա լուրջ գոլային պահ էր, հարթային պայքար է առաջին հերթին, շատ լավ ազատվեց հիմա զգողությունից այ ֆուտբոլիստը, բայց շարունակությունը լավը չէր, թիկունքից միացան և հարված, շատ վատ հարված էր, բայց միացավ Արտյոմ Ֆիլիպովը, վտանգավոր էր, ինչու չխաղ, կարգին է կարելի իրացնել, բարձրից փոխանցում արված, այս ավը ֆուտբոլիստները, Ֆիլիպով, Ավետիսյան, բարձրից տուգանային է ուղարկում, գնդակը և ով չորսած, Ատլետի կազմվածքով, Մայլսան, Մարսինգ, ցածրից փոխանցում, Ալեմաո, կարգին Մայլսոն, լավ խաղարկում է, արված, Ֆիլիպով, բարձրից, տուգանային հրապարակ, ուղարկեց գնդակը, Նոային, նորանշանակ, գլխավոր մարզիչն է, Զավեն Հովանիսյանը սպասարկում է, այսօրվա հանդիպումը Նոան գրոհում է, վտանգավոր փոխանցում էր, Ջասին ընկավ տուգանային հրապարակում, բայց Ավետիսյան աջ եզրով միացրեց, խաղընկերոջը շատ վտանգավոր էր, տանգավոր էր, ինչպիսի սխալ, փոխանցում է հետևում, ձախ եզրից թույլ է, ժամանակ ձգեց և ձախ եզրով կարուցեց գրոհը, Ալեշանդրը Օլիվեյրա պահեց, դատար է վերցնում և ոչ ինչ էլ չկա այստեղ, ոչ Ուլֆրեդ Զակուասին է մտնել ու դաշտ այս ավտոն, Ամբարձումյանը Զակուասի ուղությամբ Օտուբանջո արվացել է պետ, դուգանային հրապարակում, փոխանցում է պետ, փոխանցումը կա և գոլ, Մայլսոն լիման է դարնում գոլի եղինակ, 12-րդ գնդակն է խպում ընթաց, Ավետիսյանն է իրացնելու ստանդարտը, փոխանցում դուգանային հրապարակ, վտանգ, բայց նոան վաղուց կազմակերպած կոլեկտիվ է, Ալեշանդրը Օլիվեյրա, ավականին որակյալ ֆուտբոլիստներով և կուր պաշտպանություն է կառուցելու, անցավ այս ակագրոհը, Նարսինգ փոխանցում է Զակուասի, ցում Վակոլենկոն որ սևերում գնդակը տուգանայինից, Մոնրոյ Արարատ երկար փոխանցում արված և գնդակը չի հայտնվում դարպասում, Ջունիոր շատ լավ փոխանցում կատարեց, փոխանցում արված, թե այս գրոհից հետո, տեսնենք ինչպես կավարտվի, վտանգավոր է Օտուբանջո, փրկում է, Գրիգորի Մաթևոսյանը, բրավո, գրացված է անկյունայինը, վտանգավոր է, արված, պակում են արվածի ճանապարը, ևս մեկ արված, գլխով արված էր Գրիգորի Մաթևոսյանը, շատ ուժեղ էր, փոխանցումը, բայց բավականին հետաքրքիր ստացվեց, հասավ խաղընկերը, չավելացրին կենտրոնը, ևս մեկ փորձ, գծեց ուղակի, Պայրելի, փոխանցում կենտրոն, իկե չուկվուն աջ եզրով, առաջանում է, պետք է նկատել Մայրովիչ, ամենավատ և ամենաբարձր, բարձրից տուգանային հրապարակ, վտանգավոր էր, շատ հրապարակ, գնդակը եկավ Մոնրոյ Արարատի մոտ, Փափուկ փոխանցում արված, ձերքով խաղ կարծես կար, գնանք կար արդյոք ձերքով խաղ, թե ոչ, հակագրոհ է բաց թողնում Նոանը, Վուրջել Նարսինգը մտավ տուգանային հրապարակ և փրկում է,